Հովասափի մկրտությունը։ Հովասափը ծերի խոսքերի վրա շատ ուրախացավ եւ ասաց. Աղաչում եմ քեզ, Սուրբ Աստուծո, ինձ Քրիստոսի մկրտության արժանացրու ու գանձեր ստացիր ինձանից, որքան կամենաս եւ տար քո եղբայրների կարիքների համար։ Բարաղամն ասաց. Սուրբ մկրտությունն ստանալուն քեզ ոչինչ չի խանգարում։ Միայն դու քո անձը պատրաստիր մկրտության աստվածային շնորհների համար։ Ինձ ասացիր քո գանձերից ստանալու մասին։ Որն է բարվոք, հարուստ աղքատին տա, թե աղքատը հարուստին։ Ինչպես քո աղքատությունից մեծա հարուստս ողորմություն վերցնեմ, քանի որ իմ խոնար ընկերակիցներն ինձանից ու քեզանից ավելի հարուստ են։ Քանզի ովքեր շատ ունեցվածք ունեն, հարուստ չեն, այլ ունեցվածքի ծառա ու հանգիստ խղճով շտապում են այն ավելացնել։ Արդիմացիր, արքա, որ այդ իրերով դուք հարուստ չեք և ոչ էլ ազատ, այլ ծառա ու հարստության կարոտ, իսկ մենք կերակրի ու հանդերցի բոլոր հոգսերը մոռացել ենք, քանի որ դրանք մեր փոխարեն Աստված է հոգում, ինչպես նաև Սաղմոսից ենք ուսանել, որն ասում է. Քո հոգսերը տիրոջ վրա գցիր և նա քեզ կկերակրի։ Եվ այս աշխարի ամեն ծառայությունից ազատվել ենք ու հոգով հարստացելի Քրիստոս։ Եթե քո ունեցվածքից իմ եղբայրներին տանեմ, ապա մեր խաղաղ անապատում անմիջապես խռովություն կընկնի, և ես նրանց համար չար հեշտակ կլինեմ, բայց քավ լիցի, որ ես այդպես անեմ։ Բարաղամը վեր ելավ Հովասափին, Նիկիական հավատամքն արտասանել տվեց ու մկրտեց հոր որդու և Սուրբ Հոգու անունով պարտեզի ավազանում, և նույն ժամ նրա վրա Սուրբ Հոգին իջավ։ Այնուհետև աստվածային պատրաք մատուցեց և Հովասափին տվեց Աստծո որդու մարմնի և արյան հաղորդությունը։ Եվ ասաց նրան. Արդ, այսուհետև Աստուծո պատվյանները պահիր բարի գործերով, քանի որ հավատն առանց գործերի մեռած է, ինչպես և գործն առանց հավատի ունայն է։ Ծերուղի Բարաղամն այս պատգամներով ու վարդապետությամբ արքայորդուն խրատելուց և ուսուցանելուց հետո ելավ գնաց իր օթևանած վանքը։ Հովասափի ծառաներից մեկը Զարդ անունով նան ասաց. «Գիտես, Տերի մարքա, թե որքան մեծ է թագավորի քո հոր ահը մեզ վրա, ինձ որպես մյուս բոլոր պաշտոնյաներից ավելի մտերիմ ու հավատարիմ անձ կարգեց միշտ քեզ հետ լինել. Եվ հա տեսնում եմ, որ այս օտար մարդը հաճախակի քեզ մոտ է մտնում ու խոսում. մտավախություն ունեմ, որ քեզ քրիստոնյական վարդապետությունն է սովորեցնում. Եթե քո հայրն այդ իմանա, ինձ չարաչար մահվան կդատապարտի. Արդ, հրամայիր ինձ արգելել նրա մուտքը քեզ մոտ, ապա թե ոչ ես ամեն ինչ կհայտնեմ թագավորին քո հորը»։ Հովասափն ասաց. «Ամեն ինչից առաջ, ով Զարդ, մի խնդրանք ունեմ, որ ինձ համար անես. դու այնտեղ դուրսը նստիր վարոքույրի այն կողմը և լսիր այդ մարդու քարոզը, որ ինձ ուսուցանում է, հետո քեզ իմ սրտի գաղտնիքը կհայտնեմ»։ Նա այդպես էլ վարվեց հաջորդ օրը, և Բարաղամն արքայորդու մոտ եկավ Հովասափն ասաց. «Բարով եկար, հայր Սուրբ, ասա ինձ քո իմաստությունից ուրիշ էլ ավելի գեղեցիկ խոսքեր, որպեսզի քո պատգամներով առավել հաստատվեմ»։ Բարաղամն ասաց. «Աստուծո ու նրա պատվիանների մասին քեզ բազում անգամներ եմ ասել, ուրեմն պետք է սիրես կոտեր Աստծուն քո ամբողջ սրտով, քո ամբողջ մտքով, պետք է պահես նրա պատվիաններն ու զգուշանաս նրա պատգամներից. պետք է հավատաս, որ միայն նա է արարիչը երևելի և աներևույթ արարածների. հիշիր նաև իմ ասածը առաջին մարդու մասին, ով չպահեց իր արարչի պատվիանը, դատապարտվեց ու անաստվեր լույսից արտաքսվեց. նախահոր համցանքից հետո որքան չարիքներ պատահեցին մարդկային ազգին, բայց արարիչն իր արարածներին չանտեսեց, այլ մարգարեների միջոցով կանխագուշացկեց միասնի տնօրինական սքանչելի խորհուրդը,
ինչպես նաև Քրիստոսի մարտհեղությունն ու կամավոր չարչարանքները, կենթանարար մահը, երեքօրյա թաղված մնալը, հարությունն ու հրաշափար համբարձումը դեպի երկինք հոր մոտ։ Մենք սպասում ենք երկրորդ Գալստյանը, արդարադատ Աթյանին ու անաչար Դատաստանին, սրբերի անթարան պսակին և արդարների անպատում փառքին արժանանալուն, ինչպես նաև հավատում ենք մեղավորների անանց տանջանքներին, որ Աստված Սատանայի ու նրա կամակատարների համար է պատրաստել։ Դարձյալ բազում բաներ ունեմ քեզ ասելու արդարության ու մաքրության, նաև ամեն չարիքի և այս աշխարի ու նայն կյանքի մասին, որը և ստվեր է, և օթևան բոլոր մարդկանց համար, այսպիսով իմ բոլոր խոսքերը քո մեջ պահիր։ Երբ Բարաղամը գնաց, Հովասափը կանչեց Զարդին ու ասաց. «Լսեցիր քարոզը, որ խոսում էր Աստծո Սուրբը, և ուզում ինձ կորզել այս խաբեպատիր կյանքից»։ Հովասափն այսպես խոսեց, փորձելով նա, թե ինչ կասի։ Զարդը պատասխանեց. «Ինչու ես փորձում ինձ քո ծարային, ով արքա։ Գիտեմ, որ քո միտքն ամբողջովին նրա քարոզներով է հափշտակված, ու նրա բոլոր խոսքերը քո սրտում է սպահում. Արդ եթե քեզ հաճելի թված այդ և կարող ես նրանց կենցաղարությամբ ապրել, քո կամքը թող լինի, բայց ես այդ քո հորից չեմ թաքցնելու. Այդ վարդապետության ես ծանոթ եմ, քանի որ քո հայրը հալածանքներ հարուցեց քրիստոնյան իր դեմ, ու բոլորն էլ մեր աշխարից փախան»։ Հովհասապն ասաց. «Այդ ինձ չի մտահոգում, ես պատրաստ եմ հանուն Քրիստոսի մերնելու»։ Հաջորդ օրը, երբ Բարաղամը նրա մոտից պետք է հեռանար, բազում մխիթարական խոսքերը ու աստվածային քարոզությամբ նրա միտքը Քրիստոսի ճշմարիտ հավատքի վրա հաստատեց։ Նրան խոստացավ նաև այն, որ միասին բնակվելու են անապատում, իսկ Քրիստոսի հետ հավիտենական կյանքում։ Հովհասապն ասաց. «Քեզ մի խնդրանք ունեմ, ինչն ինձ համար դժվար է անելը. Տուր ինձ քո մազեղեն քուրձը, որ մարմիտ վրա ես կրում, ու փոքրիկ թիկնոցդ իմ անձի պահպանության համար»։ Նա էլ հանեց ու տվեց այն, ինչ Հովհասապն էր խնդրում։ Արքայորդին դրանք հագնելով ավելի ուրախացավ, քան թագավորական ծիրանիների վրա։ Երանելի Բարաղամն իր վարդապետության այս վերջին խոսքերն ասաց Հովհասապին. «Որդիակ իմ, ում Քրիստոսի ավետարանով երկնեցի ու ծնեցի, նայիր ինքդ քեզ, թե որ թագավորին զինվորագրվեցիր, նրա պատվիաններից ոչ մեկը չանտեսես»։ Հովհասապը ծերունին գրկելով, դառն արտասվելով ասաց. «Ով ինձ քո պանծալի վարդապետության խոսքերից կասի, կամ ումից կգտնեմ իմ սրտի մխիթարությունը, որպես հմուտ ու քաջ հովիվ գտար ինձ մոլորյալ ոչխարիս, քանի որ քեզանով հավատքը ճանաչեցի, մեռած էի ու քեզանով ի Քրիստոս կենթանացա. Ուրեմն հանիր բանտից իմ անձը և մահվան ստվերներից իմ կյանքը»։ Բարաղամը Հովհասապին ողջունեց սուրբ համբույրով ու Քրիստոսի խաղաղությունը մաղթեց։ Պալատից ելնելով ուրախալից խնդությամբ ու արտասուքով գնաց անապատ տանող ճանապարով, փառավորելով Քրիստոս Աստծուն։ Իսկ Զարդը, տեսնելով այս ամենը, նաև Հովհասապի ճկնությունները, պահեցողությունն ու աղոթքները տրտմությամբ լցվեց, բայց չէր կարողանում թագավորին հայտնել և սաստիկ տրտմությունից հիվանդացավ։ Երբ թագավորը հարցրեց նրան հիվանդանալու պատճառը, Զարդն ասաց. «Քո որդին մեր տերը մի խաբեբայից, որ նրան էր այցելում, քրիստոնյաների չար վարդապետությունը սովորեց. Մենք էլ քո որդու ահից չկարողացանք արգելան այդ աղանդավոր մարդու մուտքը նրա մոտ»։ Երբ թագավոր լսեց, սիրտը դող պատեց։ Նա նախապես լսել էր Բարաղամի ու նրա վարդապետության մասին, ուստի անմիջապես կանչեց Առաշիս անունով իր հավատարիմ խորհրդակցին, որ աստվածաբաշխության գիտակ էր։ Նա թագավորի երեսն այլագունված տեսնելով ասաց. «Այդ իրողության համար մի տրտմիր, արքա, ես քո բաղձանգը կիրականացնեմ ու քո որդին կուրանա այդ մարդու խաբեբատիր ուսմունքը, արդ հրամայից ինձ հետապնդել Բարաղամին, եթե ասնեմ նրան, քեզ մոտ կբերեմ, այնքան կչարչարեմ, մինչև որ որդուդ ասի, թե սուտ է այն ուսմունքը, որ նրան սովորեցրել է»։
Արքան հրամայեց անմիջապես իր երկրի բոլոր ճանապարհները փակել ու բարեղամին փնտրել։ Արաշիսն իր զորականներով անապատ հասավ, բայց բարեղամին չգտան և ուրիշ 18 կրոնավորներ բռնեցին։ Նրանց արքայի առաջ բերեցին, ստիպում են Քրիստոսին ուրանալ ու բարեղամի տեղը հայտնել, սակայն կրոնավորները ոչ բարեղամի տեղը հայտնեցին, ոչ էլ Քրիստոսին ուրացան, ուստի 18-ին էլ սրով սպանեցին։ Նաքովր կախարդը։ Այդ քաղաքում Նաքովր անունով մի ալևոր կախարդ էր ապրում։ Գիշերով Առաշիսը նրա մոտ գնաց, մազեղեն քուրց հագցրեց և անապատ տարավ, որպեսզի երբ զորականները հաջորդ օրը գան, կարծեն թե բարեղամին են գտել ու բռնելով թագավորի մոտ տանեն։ Այս պայմանավորվածությունը Նաքովրի, արքայի և Առաշիսի միջև է։ Ես բացի նրանցից ոչ ոք չգիտեր։ Հաջորդ օրն Առաշիսն ասաց զորականներից ոմանց. «Բարեղամի մասին լսել եմ, որ միշտ անապատում է շրջում։ Արդ գնացեք ուշադրությամբ փնտրեցեք, թերևս գտնեք նրան»։ Զորականները գնացին, ծրվեցին ամբողջ անապատով մեկ բարեղամին փնտրելու, երբ տեսան մազեղեն քուրց հակած ալևոր Նաքովրին, բռնեցին նրան ու կարծելով, թե բարեղամն է, Առաշիսի մոտ բերեցին։ Առաշիսը նրան հարցեց. «Որտեղից ես դու»։ Նա էլ ասաց. «Մեկն եմ այս անապատի բնակիչներից»։ Առաշիսը հարցրեց. «Որ ուսումնքի հետևորդ ես»։ Նաքովն ասաց. «Քրիստոսի հավատքին եմ»։ Առաշիսը հարցրեց. «Ի՞նչ է քո անունը»։ Նաքովն ասաց. «Բարաղամ»։ Առաշիսն սկսեց ուրախանալ զորականների առաջ, ձերբակալեց նրան ու տարավ թագավորի մոտ։ Թագավորը նրան առանձնացնելով խոսեց հետը, ինչ որ կամենում էր։ Հաջորդ օրը թագավոր Նատիան նստեց իր առաջ բերել տվեց գայլին գառի փոխարեն։ Երբ Նաքովրը մտավ, թագավորն իլուր բոլոր հավաքվածների ասաց. «Դու ես բարաղամը, չարության մշակը»։ Նաքովրն ասաց. «Ես եմ բարաղամը, Աստծո ճշմարիտ ծառան, որ քո որդուն հավատքի բերեցի, աստվածապաշտ դարձի և արդարության բոլոր ճանապարհները սովորեցի»։ Թագավոր Նատյանի առջև առերես բարկացավ և ասաց. «Բազում տանջանքներով կամենում է քեզ սպանել, բայց բանտում կմնաս, մինչև որ քեզ իմ իմաստունների առջև հարցաքննեմ, և եթե քեզ հաղթեն, կպատժեմ քեզ ըստ քո հանցանքի»։ Այս ասելով թագավորը պատվիրեց նրան բանտ նետել, իսկ հովասապը, երբ իմացավ, որ բարաղամը ձերբակալվել է, տրտմեց ու արտասվեց, սկսեց աղաչել Աստծուն նրան օգնության հասնել։ Եվ մարդարսեր Աստված չկամեցավ հովասապին տրտմության մեջ թողնել, այլ հեշտակի միջոցով գիշերային տեսիլքով հայտնեց նրան ամենը. «Նա, ում քո հայրը բերել է, կեղծ դատապարտյալ է, Նաքովը կախարդն է և ոչ բարաղամը»։ Նրան կերպարանափոխել են որպես բարաղամ և բերել, որ մտափոխեն քեզ»։ Հովասապը ելավ, աղոթք արեց ու Աստծուն գոհություն մատուցեց։ Երկու օրից հետո թագավորը հովասապի մոտ գնաց, նա էլ իր հորն ընդառաջ ելավ, բայց հայրը նրան չհամբուրեց, ինչպես սովոր էր անելու, այլ խռոված ու տրտմած ներս մտավ ու նստեց, ապա ասաց որդուն. «Այսինչ լուրեր եմ լսում քո մասին, քո ծննդյան համար որքան ուրախացա, նույնքան և ավելի տրտմեցի, իմ ծերությունն անարգեցիր ու թշնամիներիս ուրախությունը ի դարձար, մտերիմների ու օտարների առջև ինձ նախատինքի արժանացրիր»։ Հովասապն ասաց. «Լսիր, հայր իմ, արքա, և մի բարկացիր, քանի որ չար բան չեմ արել, այլ չարից եմ փախել ու ճշմարիտ լույսի հետևից գնացել, դևերից հրաժարվելով ճշմարիտ Աստծուն եմ հավատացել»։ Թագավորը բարկությամբ լցվելով չգիտեր թե ինչ աներ, ամոթով ու տրտմությամբ դուրս ելավ, որդուն ասելով. «Ինձ համար լավ կլներ, եթե բնավ ծնված չլինեիր»։ Դուրս գալով թագավորը կանչեց Առաշիսին ու որդու խոսքերը պատմեց։ Առաշիսի խորհրդով նա հովասապի մոտ վերադարձավ ու ասաց. «Ես բռնել եմ քո խաբեպա վարտապետին բարաղամին, այժմ մեծ ժողով եմ գումարելու, որպեսզի բարաղամը և իմաստունները խոսեն մեր առաջ,
Եթե բարաղամը պարտվի, կիմանաս, որ նա խապեպա և խարդախ, սուտ խոսքերով է քեզ մեծամեծ աստվածներից հեռացրել, իսկ աստվածասեր ու բարեմիտ երիտասարդ հովասապն ասաց իր հորը, կամ խնդ լինի արքա, տա աստված, որ լինի այնպես, ինչպես իրեն է հաճելի։ Հաջորդ օրը մարդկանց բազմություն հավաքվեց թագավորական ատյանում, հովասապն էլ եկավ ու հոր մոտ նստեց, այնժամ թագավորն իր իմաստուններին ասաց. Տեսեք, եթե բարեղամին հաղթեք, մեծամեծ պարգևների կարժանանաք, իսկ եթե նրանցից հաղթվեք ու մեզ ամոթով թողնեք, ոչ մեկը իմ ձեռքից չի փրկվի։ Իսկ հովասապն ասաց, արքան բարվոք ու ճիշտ ասաց, բայց ես պետք է իմ վարդապետի հետ խոսեմ։ Եվ քանզի ճշմարտապես գիտեր, որ նա բարեղամը չէ, դարձավ ու նրան ասաց. Ինչպես ինձ փառքի ու մեծության մեջ գտնելով, քո խապեպատիր խոսքերով դրտեցիր հայրենի աստվածներին ուրանալ և պաշտել անծանոթ աստծո, նաև խոստացար ինձ ժառանգել անանց բարիքներ, այդպիսի խոսքերով ինձ խապեցիր և քո պատվիանների հետևից տարար, թագավորին էլ իմ հորը բարկացրիր ինձ վրա, արդ քո կյանքը նժարի վրա դիր, եթե այս իմաստուններին հաղթես, կիմանամ, որ ճշմարիտ է ինձ ուսուցանած քո վարդապետությունը, և դու մեծ պատվի կարժանաս, իսկ եթե նրանցից հաղթվես ու ինձ ամոթով թողնես, հավատա, քեզանից իմ անարգակի հատուցումն իմ ձեռքով կառնեմ, մարմնիդ բոլոր անդամները հատ-հատ կկտրտեմ, ու քո մսից քեզ ուտել կտամ, աչքերդ կհանեմ, լեզուդ կկտրեմ, և հետո քեզ գազաններին որպես կերակուր կգցեմ, որպեսզի խրատ լինի բոլոր խապեբաներին, որ չհամարձակվեն արքայորդիներին խապել։ Եվ երբ նաքովն այս լսեց, սաստիկ ահը պատեց նրան, քանի որ տեսավ իրեն այն գուբն ընկած, որ իր ձեռքով էր փորել, իր մտքում խորհում էր, թե ինչ անի, ապա որոշեց հովասապի կամքին ենթարկվել ու նա սպառնարեքներից ազատվել, քանի որ թագավորը չէր կարող փրկել նրան իր որդու ձեռքից, և պետք էր, որ ճշմարտությունը հակառակողին վրեժխնդիր լիներ և շունը գայլին քրիստոնյական հոտից հալած էր։ Եվ նաքովն ու իմաստակները սկսեցին վիճաբանել այնպես, ինչպես մի ժամանակ բաղաղամ մոգը բաղակ թագավորի առջև անիծելու փոխարեն օրհնեց իսրայելյան ժողովրդին։ Այն ժամանակ փիլիսոփաներից մեկն ասաց. «Դու ես անմիտ և անգետ բարաղամը»։ Նաքովն ասաց. «Ես եմ Աստծո ճշմարիտ ծառա բարաղամը, որ արքայորդուն արդարության ճանապարհը սովորեցի, երկրպագել տվեցի Աստծուն և ոչ դևերին»։ Լսեք, հզոր և ինքնակալ արքա և ամբողջ ժողովուրդ, ամեն բանի Աստված բոլոր լրացների արարիչը Հիսուս Քրիստոս է, և չկա ուրիշը նրանից բացի, սակայն մարդկանց որդիները սատանայից խաբվելով թողեցին առաջին ու իրենց ձեռքի գործերը երկրպագեցին։ Ով թագավոր, քեզ արարածների մասին էլ կպատմեմ, ճիշտ չէ, որ երկինքն Աստված են համարում, քանի որ այն ճշմարիտ Աստծո կողմից է արարվել, երկինքը կրակից և օդից է բաղկացած, երկրի համար ծածկոց է, երևենիների և աներևույթների համար պատնեշ, եղծվող ու փոփոխվող, եթե արեգակը լուսինն ու աստղերը աստվածներ են համարում, կրկին ստախոս են, նրանք աստված չեն, այլ աստծո արարածներ, ցերեկվա ու գիշերվա սպասավորներ, կարգված այս աշխարհին ծառայելու։ Եթե ջուրն են Աստված համարում, սուտ են, քանի որ ջուրն Աստծո կողմից է արարվել երկրագնդի կարիքների համար, այն ավելանում է ու պակասում, նաև փոփոխվում, տաքանում ու սառչում։ Եթե կրակն են Աստված համարում, այդ դեպքում էլ ճիշտ չեն, քանի որ կրակն էլ մարդկանց կարիքների համար ստեղծվեց, այն լույս ու ջերմություն ունի, սակայն ջրի ցանկչում է և ոչնչանում։ Ինչպես կարող են սրանք Աստվածներ լինել, եթե մեկը մյուսից հզոր է և միմյանց են վերացնում։ Եթե մարդուն են Աստված հանվանում, այս ևս անհավատալի է, քանի որ տղամարդուց ու կնոջից է ծնված, մարմնի բոլոր պետքերը ստանում, ապացերանում, կերպարանքը փոխում ու թառամում։ Այս ամենից հետո ժառանգում է սահմանված մահը, ապականվում է նեխում, որտնում, փտում գերեզմանի մեջ, դառնում հող, ինչից ստեղծվել է։ Ինչպես կարելի է պաշտել ապականացուն ու անցավորը։ Էլ չեմ ասում հելենացիներին, եգիպտացիներին ու քաղդեացիներին, որ անմահ Աստծո փոխարեն մարդկանց էին պաշտում, տղամարդկանց ու կանանց,
օռնիկների ու արվամոլների ուրիշ տեսակ-տեսակ չարագործների, նաև մկների, աքիսների ու ամեն գարշելիների, եւ այն չքոտիներին մեզ որպես աստվածներ ժառանգություն թողեցի։ Իսկ քրիստոնյաները Քրիստոսի միջոցով ճանաչվում են այսպես, խոստովանում են ամենասուրբ երրորդությունը, Հորը Որդուն եւ Սուրբ Հոգուն, անձերով ու անուններով բաժանված, բայց էությամբ ու բնությամբ, կամքով ու ներգործությամբ, զորությամբ ու իշխանությամբ, տերությամբ ու աստվածությամբ միավորված։ Երեք անձերի միությունից մեկը միածին որդին, երկնքից իջնելով, մարմնացավ Սուրբ Կույս Մարիամից, միածին որդին։ Հոր բանը մարմնացավ ու ծնվեց, առած սերմի, երկրի վրա երևաց, մարդկանց մեջ շրջեց, որ բազում մոլորություններից հետ կանգնեցնի այն մարդկանց, ովքեր կհավատան իրեն։ Կատարելով այն ամենը, ինչի համար ուղարկվել էր հորից, կամավորապես խաչելությանն ու մահվանը համբերեց, թաղվեց գերեզմանում, ավերեց դժոխքն ու խորտակեց սատանայի բռնությունը, դժոխքում արգելափակված հոգիներին ազատեց կապանքներից, հարություն առավ մերելներից ու փառքով երկինք համբարձվեց, նստեց բարձունքներում հոր աջ կողմում և իր էակցին ու փառակցին, մարդկանց տրտմությունը մխիթարողին, Սուրբ Հոգուն, իր աշակերտների վրա ուղարկեց։ Նրանք Սուրբ Հոգով լցված գնացին ու քարոզեցին բոլոր հեթանոսներին, որ Հոր Որդու և Սուրբ Հոգու անունով մկրտվեն։ Բոլորին սովորեցին տիրոջ պատվիանները պահել։ Քրիստոսի պատգամն ու օրենքն այս է՝ մտքի մաքրություն, մարմնի սրբություն, ողորմություն աղքատներին, սիրել ընկերներին, հեռանալ չարին, հետևել բարուն, բարի լինել ատելիների հանդեպ, պահ, աղոտ, գութ ու կարեկցանք։ Չշնանալ, չգողանալ, չսպանել, չատել, սուտ չվկայել, այլ ապրել ճշմարտությամբ, սիրել Աստծուն ու ընկերոջը, պատվել հորն ու մորը, տիրոջ օրենքի մասին խորհել, նրա պատվիանների մեջ մնալ ուղիղ հավատով, բարի գործով, միամիտ սրտով ու անկեղծ սիրով։ Այս է Քրիստոսին հավատացողների օրենքը։ Իմացիր, ով արքա, որ Հիսուս Քրիստոս ճշմարիտ Աստված է, ուղիղ են նրա պատվիանները, և չկա այլ Աստված նրանից բացի։ Երբ Նաքովն այս խոսքերն ավարտեց, թագավորը բարկությամբ լցվեց ու երեսն այլագունվեց։ Պապանձվեցին նաև բոլոր իմաստունները ու չկարողացան պատասխանել։ Իսկ հովասապն ուրախությամբ լցվեց ու գոհացավ Աստծուց, որ ապառաժ վայրից պտուղ ստացավ Նաքովրին, չարի պաշտոնյան բարու սպասավոր դարձավ, և սատանայի սուրհանդակը նախանձախնդիր եղավ Քրիստոսի համար։ Կախարդ Նաքովրը հավատաց Քրիստոսին, և նա ավետանի քարոզիչը դարձավ։ Իսկ թագավորն ամոթով մնաց ու ժողովրդին հրամայեց յուրաքանչյուրն իր տեղը գնա։ Հովասապն էլ հեռացավ Նաքովրին հետը վերցնելով։ Պալատ մտնելով նստեցին ու սկսեցին Քրիստոսի հավատքի մասին խոսել։ Պալատից ելնելով լուսավորված մտքով ու կատարյալ հավատով Նաքովն առնապատ գնաց, գտավ Սուրբ աբեղաներից մեկին, ոտքերն ընկնելով իր բոլոր մեղքերը խոստովանեց ու մկրտվեց նրանից կրունավորի զգեստ հագավ։ Անապատում ապրեց մեծ ճգնությամբ ու բարի խոստովանությամբ, հանգչեց ի Քրիստոս, ում փառք հավիտյանս ամեն։